Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ պետական ոչ առևտրային կազմակերպության ռեկտորի ընտրության արդյունքները հաստատելու մասին կառավարության որոշման նախագիծ ձեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյան, խնդրեմ պարոնան։ Շնորհակալություն, ներկայացնում եմ վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն նախագծով առաջարկվում է հաստատել Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ պետական ոչ առևտրային կազմակերպության ռեկտորի պաշտոնում Լիլիթ Սևակի Արզումանյանի ընտրության արդյունքները, ինչպես նաև աշխատանքային պայմանագիրը 5 տարի ժամկետով։ Ուզում եմ տեղեկացնել, որ ներողություն սույն թվականի մայիսի 22-ին կառավարման խորհրդի նիստում, որին մասնակցում էին խորհրդի բոլոր 24 անդամները, գաղտնի քվեարկության արդյունքում բանասիրական գիտությունների դոկտոր Լիլիթ Սևակի Արզումանյան ստացել է 14 կողմ ձայն, 9 դեմ և 1 քվեաթերթիկ, եղել է անվավեր։ Տեղեկացնեմ նաև, որ 2013-18 թվականներին Տիկին Արզումանյանը գլխավոր է բարձրագույն որակավորման հանձնաժողովը, բայց նա նաև շատ սերտ կապ է ունեցել արվեստի ոլորտի հետ, մասնարապես 90-93 թվականներին վարել է Հանրային հեռուստաընկերության թատերական հյուրասենյակ, 2003-99 թվականներին Մեր թատրոնը հեղինակային հաղորդաշարերը, մի շարք ֆիլմերի, խաղարկային ֆիլմերի հեղինակ է, եղել է լեզվի բարձրագույն խորհրդի անդամ, ինչպես նաև մի շարք գեղարվեստական խորհրդների անդամ։ Տիկին Արզումանյանը այստեղ է, եթե հարցեր լինեն, կարող են ուղղել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, Տիկին Արզումանյանին հարցերով կարող եք դիմել։ Չկան հարցեր։ Տիկին Արզումանյան, խնդրեմ, դուք հանդես եկեք առանց հարցի, երկու բառ ասեք։ Ուզում եմ պայզապես շնորհակալություն հայտնել վստահության համար և նաև գոհունակություն, որ ես այսօր մասնակիցը պետք է լինեմ մեր այս գործընթացի, մեր երկիրը նորից սարքելու գործընթացին։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր կառավարությանը։ Ես խնդրել էի պարոն Հարությունյանին, քանի որ շենքային շատ վատ վիճակում է ինստիտուտը, խնդրել էի օգնություն, կառավարության որոշումով մեզ հատկացվեց գումար, դրա համար շնորհակալ եմ, 10 միլիոն, 6 միլիոնը արդեն մենք ձեռք ենք բերել և շենքի 70%-ը արդեն վերանորոգված է, այսքան։ Անվարչապետ, եթե թույլ տաք, ինստիտուտում իրականում բովանդակային և տեխնիկական խնդիրներ կան, այս ընթացքում ենք արդյունավետ համագործակցել ենք Տիկին Արզումանյանի հետ և որոշ հարցերի լուծումներ տվել ենք։ Ես անձամբ նաև ուսանողների հետ եմ հանդիպումներ ունեցել և լսել եմ նրանց առաջ քաշած խնդիրները, որոնց մի մասը օբյեկտիվ են և իրականության են համապատասխանում, և մենք պայմանավորվել ենք, որ առաջիկա ամիսներին մենք նաև այդ հարցերին լուծումներ կգտնենք։ Շնորհակալ եմ։ Տիկին Արզումանյան, քվեարկությունը կլինի, ես միջև քվեարկությունը ուզում եմ ասել, որ ձեր ինստիտուտի շրջակայքը 2-1 ամիս առաջ սեփական ձեռքերով եմ մաքրել, հույս ունեմ այդ մաքրությունը այնտեղ կպահպանվի։ Խնդրեմ նստեք, հարգելի գործընկերներ, եթե հարցեր չկան, դնենք քվեարկության։ Ովքեր են կողմ հաստատել Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ պետական ոչ առևտրային կազմակերպության ռեկտորի ընտրության արդյունքները, կողմ, դեմ, ձեռնպա, չկա։ Տիկին Արզումանյան, շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալ եմ։